Մենք այսօր խոսելու ենք յուղատեսության ապահովագրության ծրագրերից, այս տարվա ընթացքում իրականացված աշխատանքներից եւ կանդրանակ առանձնիկներին։ Խնդրեմ, Տիկին Փանոսյան, դուք սկսեք, ինչպիսի արդյունքներ ունենք տարվա կտրվածքով յուղատեսական ապահովագրական ծրագրերի հետ կապված։ Շնորհակալություն։ Անախնիշը ցույց է տալիս, որ յուղատտեսցիան ապահովագրության պետական աջակցության ծրագիրը, յուղատտեսցիան වලօրթի պետական օժանդակության ծրագրերի կարևորագույն ծրագրերի շարքին է դասվում, սա նոր ագրոմշակույթ է իր մեջ වලօրթում։ Եթե դիտարկենք միջազգային փորձը, գրեթե բոլոր երկրներում յուղատտեսցիան ապահովագրությունը մեկ յուղատտեսցիան ապահովագրության մեկնարկային գործընթացում կարևոր դերակատարում ունի պետական աջակցությունը, եւ այս առումով Հայաստանի Հանրապետությունում եւս ծրագիրը մեկնարկվեց պետական օժանդակության և դոնորների աջակցության շրջանակներում եւ կարողացանք 2019 թվականին կառավարության որոշմամբ հաստատել յուղատտեսյան ոլորտի պետական օժանդակության ծրագիրը եւ արտենից 2020 թվականից իրականացված յուղատտեսյան ոլորտի ապ, ապ, ապավագրական պայմանագրերի վաճարկ Ասեմ որ ծրագիրը ծրագիրի իրականացումը խրթին է, դժվար է, պետք է մենք կարողանանք ուշի ուշով հետևենք եւ այդ ամենը արվում է, յուրաքանչյուր քայլին ուշի ուշով հետեվում ենք գործողություններին, որովհետեւ ծրագիրը բարձ թե նորագրոմշակույթ է մեր ոլորտում եւ յուրաքանչյուր գործողության, յուրաքանչյուր ապրանքի, յուրաքանչյուր ռիսկի ապավաղագրության իրականացումը պահանջում է հետևողական աշխատանք, որովհետեւ ծրագիրը ըստ կարևորության եւ ըստ կոնկրետելի արդյունքների կարողանան ապահովենք այս առումով պուսենային նշել որ ծրագիրը մեկնարկվեց երկու մշակապույսի ապահովագրությունից եւ արդենիս 2021 թվականին մեր մշակապույսերի թիվը հաս свեր շուրջ 11 մշակապույսի ապահովագրության եթե Մենք սկսեցինք մի քանի մարզի ապահովագրությունից 2020 թվականին, ապա 2021 թվականին ունենանք մշակաբույսեր եւ ռիսկեր, որոնք ապահովում էին ամբողջ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերի ապահովագրությունը, եւ սա շատ կարեւոր է ինձ համար, որովհետեւ կարողանան ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքը բոլոր մարզերը ներառել ծրագրի շրջանակներում։ Նշեմ, որ 2020 թվականին, եթե մենք ունենք շուրջ Մենք նաև արմամ դիտարկում ենք շուրջ 2300 հեկտարի ապահովագրական ապավագրվել էր ծրագրի շրջանակում շուրջ 3300 2300 հեկտարի ապավագրական տարածք, ապա 2021 թվականին այդ տիվը հասավ շուրջ 5830 հեկտարի, որը շատ գովելի է, ինչպես նաև պայմանագրերի թիվը, եթե 2020 թվականին ունեինք 1546 կնքված պայմանագիր, ապա 2021 թվականին այդ տիվը հասավ շուրջ 4300-ի, մոտ 3 անգամ ավելացավ կնքված ապա ագրական պայմանագրերի տիպը եւ կարեւոր ցույցանիշ է սա, քանի որ ինքը նոր <strong>պրոդուկտ</strong> է եւ այստեղ կյուղ, յուղացիների մոտ վստահելիության խնդիր կա եւ կարեւոր է որ պիսի մեր ծրագրի արտունքները յուրաքանչյուր տարի նախորդ տարվա համեմատականով առավել լինի, սա նշանակում է որ յուղացները վստ아ում են <strong>պրոդուկտի</strong> պրո, <strong>պրոդուկտին</strong>, պրո, <strong>պրոդուկտը</strong> կայացել է, <strong>պրոդուկտը</strong> մնականաբար գործողությունների ընթացքում ենք հետեւում ենք ուշի ուշով և ապավաղագրական պայմանագրերի կնկման գործընթացին եւ փոխատուցման գործընթացին որը քրեթե լինեն խնդիրներ ապա դրանք արագ արձականքենք նաեւ մարզերից ենք մշտապես տեղեկատվություն ստանում որպիսի կարողանանք այդ տեղեկատվության հիման վրա ծրագրում բարելավումներ անենք մեր պայմանագրերում բարելավումներ անենք որպիսի կարողանանք առավել բաղան գյուղացու պահանջներիին համապատասխան եւ ապահովագրական բաժնիին համապատասխան կարողանանք լավ արկված ապրանքներ մշակեն եւ հասանելի դարձնենք մեր գյուղացիական տնտեսավարողներին։ Շնորհակալ եմ։ Շարունակենք, դիկին բարձրին խոսքը ձեզ փոխանցենք, եթե կարելի կներկասնեք տարվա կտրվածքով ինչ-որ մի վիճակագրությունն են փոխհատուցումների տեսանկյունից եւ ապահովագրական ընկերությունները ինչ խնդիրներ են վերհանում։ Ամ Անշան ինչպես նշած Իրան Համեմատաբար 20 թվականի 21 թվականին ունենք բավականին ագրեսիվ աճ, այստեղ կարևոր է նշել, որ կերակատարել ենք կոնկրետացված բիզնես պլանը ապահովագրվող վճարների հավաքագրման առումով։ 21 թվականի դրությամբ կորցակալության անդամ հանդիսացող 3 ապահովագրական ընկերությունները հավաքագրել են շուրջ 475 միլիոն ՀՀ դրամի չափով ապահովագրվող վճար որոնց հավաքագրված ապահովագրավճարներից որպես փոխատուցում ферմերներին տրվել է մոտ 320 միլիոն դրամ գումարի չափով ապահովագրական հատուցում։ Այս 21 թվականի ընթացքում վնասաբերությունը կազմում է 67.2%, որը բավականին ցավելի ցածանիշ է նույնիսկ մեր գործընկեր միջազգային սվիստռའི་ վերապատվագրական ընկերության համար քանի որ այս ցուցանիշին Հայաստանը հայկական կողմը պետք է հասնի եւս պլանավորվող 2023 թվականին սակայն այս 21 թվականին արդեն ունենք վնասաբերության այս ցուցանիշը այստեղ կարևոր հանգամանք է այն որ Ա վերջնական փոխատուցումը տրվում է Swiss Re-ի վեցերական վերապահապագրական ընկերության կողմից։ Ռիսկերի 90%-ը վերապահագրվում է տվյալ վերապահապագրական ընկերության կողմից։ Ըհը։ Տիկին Փանոսյան, դուք նշեցիք, որ գործընթացը քարթին է ու դժվար է, բայց ամեն դեպքում քայլեր ձեռնարկվում են առաջ գնալու համար։ Կասեք, ինչու է դժվար եւ ինչ օրակարթային հարցեր կան, որոնք դեռ զեր ուշադրության կենտրոնում են։ Նշանակալիություն բնականաբար հանրապետությունում նմանատիպ փորձ չի եղել, ապա ավագ գյուղատնտեսցին ապավագրության հետ կապված եւ եթե մենք հայերենական փորձ այս ոլորտում չունենք, այս առումով դժվար է համակարգը, մենք մշտապես պետք է ուշի-ուշով հետեվենք եւ համակարգում տեղ գտած ցանկացած բաց թողումը կարողանանք դրասնել, որտիսի կարողանանք առավել արդյունավետ ապրանքներ մշակենք, մասնավորապես նշեմ որ ըստ բերաբար մենք մարզերից հետեւում ենք մարսպետարանների ներկայացված ահա զանգերին եւ արակ կառկով ներկայացնում են գագին, որտիսի արա Կարքով տեղի ունենա դրանց այդ կապված փոփոխություններ պայմանագրային տեղի ունենա Գործառումներ պայմանագրերում, որտիսի կարողանան գյուղացուն հասանելի <strong>product</strong> մշակենք եւ հասանելի դարձենք այսպիսի գնահատման հետ կապված մենք ուսուցումներ են իրականացրել, որտիսի գագի միջոցով, որտիսի վնասի գնահատողները տիրապետեն վնասի գնահատման մեխանիզմին, որովհետեւ այսթերն ինպես մենք դպրոց չունենք նախկինում եւ այս աշխատանքը բավականին խրթին է եւ այդ ամբողջ գործընթացում ուշի ուշով հետեւողական աշխատանք է տարվում, որտիսի կարողանանք նման խնդիրներին առանց կարճականկ ենք լուծումներ գտնենք եւ եվ... Պորտը ծույց է տալիս արդեն, որ Գյուղացին բավականին գոհ է մեր <strong>պրոդուկտից</strong>։ Ես ոչ թե ասում եմ ուղղակի մոնիթորինգի արդյունքով կամ ինչ-որ քանակական դիմով, այլ նաև իմ կողմից կատարված անձնական դիտարկումների հիման վրա, որ անձամբ ելել եմ գյուղերում եւ հանդիպել եմ այն տնտեսավարողների հետ, որոնք ապահովագրական պայմանագրեր են պայմանագրեր են կնքել եւ փոխատուցումներ են ստացել, եւ սա շատ գովելի է, որ գյուղացիները գոհ են <strong>պրոդուկտից</strong>, որովհետեւ ապահովագրական Գյուղատնտեսցի ապահովագրության ագրի ամենամեծ գովազդը դա հենց ցյուցացիու շահառուի խոսքն է այո նրա քարտիկն է որ երբոր ինքը փոխատուցումը ստանում է հավատում է եւ հաջորդ տարի արդեն իսկ գնում է որպիսի նոր ապավաղագրանքան պրոդուկտ կտքի գործընթացի համար։ Գործընթացի արժնավետ կազմակերպման համար այստեղ նշեմ, որ ապահովագրավճարի 50-ից 60% -ը պետությունն է ս Subsidiavorum, սա կարևոր է, այսինքն կայֆ W-ի հետ համատեղ, եւ այստեղ կարևոր է դա հնչեցնել, որովհետեւ եթե տնտեսավարողը օրինակի համար գնում է ապահովագրական պայմանագիր, օրինակ, կարկուտի ռիսկի ցածաատիկի ապահովագրության համար, Օրինակ եմ վերում կախված ռիսկային գոտուց եւ ապա ընդրված ապավագրական ծածկույթից օրինակ կասում է 9000 դրամ այս դեպքում դրա Կեսը վճարում է պետությունը, եւ տնտեսավարողին մնում է վճարելու մյուս կեսը, եւ եթե երկու տվյալ մշակաբույսի դեպքում երկու ռիսկից միաժամանակ ապահովագրություն են իրականացնում, այս դեպքում ապահովագրի 10% զեղչ է տեղի ունենում, սա եւս կարեւոր պայման է, որը որ արված է, որբիսի տնտեսավարողները մի մշակաբույսի երկու ռիսկից, եթե ծրագրի հնարավորությունը տալիս ապահովագրություն իրականացնել Սա կարևոր ծրագրերից մեկն է, մեկ անգամ եւս կարող եմ հնչեցնել, որ եթե նախքինում օրինակ դիտարկում ենք նախքին տարիների փորձը եւ եթե օրինակի համար տարարային աղետներ է տեղի ունենում, եւ ես դեպքում շատ ճնջին գումարներ էլ գյուղացիներին հետ վերադարձվում, որը կոպիտ ասած նինստերտի հովարանք նրանց համար չէր կարող լինել, այս ծրագիրը հնարավորություն է տալիս, որովհետեւ նրանք կարողանան իրենց եկամուտները կայունացնել եւ արդեն ունենան որոշակի գումար, որովհետեւ առողան հաջորդ տարի արդեն գյուղատնտեսական գործներությամբ զբաղվում։ Եթե կարելի է մեկ կամ երկու օրինակով կնշենք, օրինակ ինչ ահազանգ է եղել այս ընթացքում, ինչ խնդրահարույց հարց են բարձրացրել, որ արձագանքել է լուսումետրվել կամ եթե դեռ լուսում չի տրվել, դեռ ձեր քննարկման օրակարգում է մեկ օրինակով։ Մեկ երկու դեպքերս ասեմ, հա դեռ շողերը կլրացնի արդեն։ Օրինակ մարսպետարաններից դիմել եմ, որ ապավագրական, ասենք, պայմանագրերի կնքման ժամկետը, այսինքն x ժամկետն է դրված, խնդրել եմ, որ օրինակ, այսիշ տարածքում ցանկալիա երկարացնել եղանակային պայմանների պատճառով այնպես է ստացվել, որ հնարավոր չէ այդ ժամկետում ցանկս կատարել, խնդրում ենք 15-20 օրով երկարացնել։ Մենք մասնագետների հետ քննարկել ենք էկոնոմիկայի նախարարության համբաթի սկզման մասնագետների հետ, որից հետո ներկայացնել ներկայացրել են գագին։ Գագը մեկ անգամ եւս վերապավոգողների ընկերությունների հետ քննարկել է եւ նման փոփոխություններ իրականացվել։ Նաեւ դիտարկումներ կան, թեպետ շատ քիչ են, բայց ունեցել ենք, որ քաղաքացիների կողմից են դիտարկումներ ելել, որ Ուշեն արձականկելապահովագրական ընկերությունը կամ օրինակյալը մար վնասի գնահատման հետ կապված խնդիրներ է լինում այս դեպքում ուղորտում են քաղաքացիներին ֆինանսական հաշտարարին որովհետեւ դիմեն այնտեղ եւ համապատասխան ձևով դորտին ընդհանստելու։ Շնորհակալ եմ գործ ընկերտիկին Բարսեղյանի հետ ավելացնելում։ Աննանշեմ, որ ապապագրական դաշտի Կանիվոր ծրագիրը пиլոտային է այդ բողոքների արդյունքում է որ մենք հասկանում ենք ցարքավորման դաշտում ինչ խնդիրներ ունենք եւ ցարքավորման դաշտում ինչ վիճելի կետեր ունենք որոնք պետք է լրամշակվի կամ համապատասխան փոփոխություններ պետք է իրականացվեն եւ այս ազդակները մենք ֆերմերներից ենք ստանում հիմնականում մոտ 90%-ը ֆինանսական համակարգի հաշտարարի կողմից, որովհետեւ ֆերմերների բողոքները ընդունում է ֆինանսական համակարգի հաշտարը եւ ինչպես նաեւ էկոնոմիկայի նախարարը ցան կողմից ստանում ենք մարդպետարաներից եւ համապատասխան լուծումներ ենք տալիս։ Օրինակ այս պահի դրությամբ որպես օրինակ Ֆերմերների կողմից ունենք բազմաթիվ փողոք ներ ֆինանսական համակարգի հաշտարarum ներկայացված այն մասին, որ մենք մեր ցանկախարումը ունենք, որ ապահովագրական ռիսկը տեղի նոնալուց հետո ֆերմերը ապարտավոր է 48 ժամ հետո տեղեկացնել ապահովագրողին։ Այս ժամկետը մենք մեր անցյալ 2 տարիների փորձից հասկացանք, որ շատ կարճ ժամկետ է եւ քննարկեցինք Սվիստռե վեր ապահովագրական կազմակերպության հետ այդ ժամկետը երկարացնելու համար եւ ферմերներին հնարավորություն տալ ավելի երկար ժամկետում տեղեկացնել ապավագրական ընկերություններին հաշվի առնելով նաեւ որ գյուղատյագնտեսություների ու պատկանող դաշտերը կարող են գտնվել իրենց մշտական բնակավայրից բնակության վայրից բավականին հեռու եւ նա 48 ժամվա ընթացքում հնարավորություն չունենա ֆիքսել տեսնել որ իր այգին վնասված է կամ ծրտահարությունը տեղյունացել կամ կարկտահարությունը տեղյունացել։ Իսկ վնասի գնահատման հետ կապված ֆինտիներ կան։ Դժգոհություններ կան։ Վնասի գնահատման հետ կապված դժգոհությունների հիմնականում նույնպես կապված են այդ 48 ժամվա այդ խնդրի դի լնելով որովհետեւ ապավագրական ասընկերությունները եւ վնասգնահատողները նշում են որ եթե ֆերմերը ուշատեղ է կացրել այս դեպքում տրվում է վնասի գնահատման անհնարինություն սակայն խնդիրը լուծված է համագործակցելով վերապապագրական ասընկերության հետ վերապապագրական ասընկերությունը տվել է իր համաձայնությունը 5 աշխատանքային օրվա ընթացքում կարգավորել այս հարցը այսինքն ֆերմերը պարտավոր է ապավագրողին տեղեկացնել պատահարի մասին իրեն հայտնալուց հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում։ այդ ժամկետը ավելի երկարացվել է եւ այդ փոփոխությունը նախատեսված է 22 թվականի վաճարքի համար նախատեսված պայմաններում։ Այսինքն Ձեր շատ բարեփոխումները գործնականում շահառները կտեսնեն 2022 թվականին։ Շատ լավ։ Տիկին Փանոսյան, դուք նշեցիք 11 մշակաբույսի մասին, որը ավելացվել է եւ ռիսկերն ելեք նշել, որ ավելացվել է։ Խնդրեմ թվարկեք Կարգուտ Հրդեհ ինչ ռիսկերի մասին է խոսքը եւ մշակաբույսերի ավելացման գործընթացը արդյոք շարունակվելու է, որտեղ նշեցիք մի քանիսի դեպքում է ամողջ Հայաստանի տարածքը ծածկում, հա, եթե ճիշտ հասկացա։ Շնորհակալություն, նախ նշեմ, որ ապահովագրում են կարկու թրդե եւ գարնային ցրտահարություն ռիսկերից։ Ծրագիրը megenարկվեց երկու մշակապույսով, արդեն ունենք 11 մշակապույս, բայց 2022 թվականին աշխատանքները իրկիրականացում եւ հավանաբար մշակապույսերի թիվը կավելանա։ Այս պահին չեմ ուզում կոնկրետ մշակապույսերի անուններ նշել, բայց մենք փետրվարին կունենանք հայտարարություն կտարածենք, որտեղ կնշվի եւ ապահովագրական ապրանքների վաճառքների ժամկետները, ինչպես նաեւ կնշվի այ այն նոր <strong>պրոդուկտների</strong> տեսակները, որոնք որ կապահովագրվեն 2022 թվականին։ Այսինքն այս ցանկը ընդլայնվելու միտում ունի։ Այո, իհարկե, ցանկը ընդլայնվելու միտում ունի, կատարվում է լայնածավալ աշխատանք, որովհետև տարեստարի այդ ցանկը ընդլայնվի, <strong>պրոդուկտը</strong> մինչև 2023 թվականը <strong>պիլոտային</strong> է, <strong>պիլոտային</strong> ծրագրի կոպիտասս մոնիտորինգի գնահատման արդյունքներում ամբողջությամբ կգնահատվի իրականացված ծրագրի արդյունքները, որից հետո արդեն իսկ մեր նախանշած դրական եւ բացասական գործողությունների արդյունքում արդեն ծրագրային փոփոխություններ կանենք եւ կունենանք արդեն հիմնական ապահովագրության ծրագիր այսինքն հստակ է որ պետությունը գնում է յուղատեսության ապահովագրության ճանապարով եւ այս փ <li> <li>սուբսիդավորում է իրականացվում իսկ դա որքանով է շարունակական լինելու մինչեւ 2023 թվականի ծրագիրը հաստատված է որ ծրագիրը պილոտային է կայ W եւ պետական բյուջեի աջակցությամբ ծրագիրը իրականացվելու է 2023 թվականից արդեն իսկ դերբոր նոր կառավարության որոշում սամանվի դրանով արդեն կսամանվեն այն պայմանները, որով որ կաշխատենք։ Իսկ գյուղացիների հետ շփումները նշեցիք, որ ծույց են տալիս եւ վիճակագրություններ ծույց են տալիս, որ շահեկան է ամեն դեպքում ապավանագրական այս գործընթացը ամեն դեպքում դիտարկել եք այդ հնարավորությունը, եթե ս Subsidia-ը չլինի գյուղացիները հակված են գնալ ես ճանապարհը։ Եթե ս Subsidiarum-ը չլինի ցලնի գյուղատնտեսերի համար դժվար է, պատահական չի որ ամբողջ աշխարհում գյուղատնտեսյան ապահովագրության ծրագիրը մեկնարկ, մեկնարկում եւ հիմնականում այն շարունակական փ <li> <li> վում է պետական աջակցության շրջանակներում, պետական հովանավորության ներքո, եւ Հայաստանի հանրապետությունը նույնպես պետք է այդ ճանապարհով գնալ բնականաբար, եւ այս ծրագիրը կարեավորագույն ծրագրերի շարքին է դասվում եւ կարծում եմ ճիշտ է պետական աջակցությունը այստեղ, որովհետեւ սա նստաստավոր Գորտիկի հանդիսանում ցյուցացական տնտեսությունների եկամուտների կայունացման, քանի որ աստված մեարասը կարկուտ գաննային ծրտարություն տեղի ունենալու դեպքում ցյուցացին հաջորդ տարի հնարավորություն չունենում, որpիսի կարողանա իրագին մշակի կամ Ի, գյու, իր ցյուցացական նշանակության հողը, օրինակ վարելահողը մշակի, սեմձերգբերի այլ, այլ, այլ աշխատանքներ իրականացնել, իսկ ça հնարավորություն է տալիս, որpիսի մենք գյուղացու եկամուտը կայունացնենք եւ տրամադրենք իր ընդրաց ապահովագրական ծածկույթի եւ ռիսկային գոտուն իր գյուղի ռիսկային գոտուն համապատասխան հետ վերադարձ փոխհատուցում կատարվի ապահովագրական որովհն հնարավորություն կտա որբիսի հաջորդ տարի ինքը գյուղատնտեսական գործունեությունը գործնությամ սպավի Իսկ այս ապավաղագրական գործընթացի զուգահեռ արդյոք գյուղատնտեսչյան ոլորտում դիտարկվում են նոր մեխանիզմների գործիքակազմերի կիրառությունը, որเปզի ապավաղագրական վճարները ռիսկը փոխը լինի։ Օրինակ, չգիտեմ, հույսը չդնել կար կհակակարգտային կայանների վրա այլ հենց դրա համար նախատեսված ցանցերը օգտագործվեն որպեսի ռիսկ ավելի փոքրնի եւ ապավաղագրական վճարներն ավելի քիչ լինեն շնորհակալություն կարևոր հարց եք տալիս այստեղ ապավաղագրական համակարգի զարգացման հետ կապված շատ կարևոր է նաեւ ռիսկայնության մակարդակի իջեցումը եւ այո այդ նույն կարկտապաշտան ցանցերի հետ կապված պետությունը քայականություն իրականացնում է այնպես չէ որ մինչեւ հիմա չի իրականացվել 2018 թվականից սուբսիդավորվում է գյուղատնտես ցանվում լորտում կակտապաշտبان ցանցերի ներդրման և գործ ընթացը եւ 2020-2021 թվականներին ֆինանսավորումը եղել է 0%, որովհետեւ կարկտապաշտպանողները կարտտապաշտպանց ցանցեր ձեռք բերեն, կարտտապաշտպանց ցանցերը հիմնականում կիրառվում են այգե գործության ոլորտում եւ 2000 եւ եթե 2019-2021 թվականներին կարտտապաշտպանց ցանցերի ծրագիրը եղել է վար կտրամադրվել է 7 տարի ժամկետով, 1 տարի արտոնյա ժամկետ, ապա կուզենային նշել, որ 2022 թվականից ծրագրում լավ արկում է տեղ ունեցել եւ վարը տրամադրվում է 7 տարի ժամկետով, որից արտոնյա ժամկետը 3 տարի։ Շնորհակալություն շատ։ Դուք ավելացնելու բան ունե՞ք։ Ոչ, այս հարցիկը բավականացավ։ Շնորհակալ եմ։ Եթե կարելի է զուտ ճշգրտման համար կնշեք, որ մշակաբույսերն են ամբողջ Հայաստանի տարածքը պատածքում։ Ես էստեղ կոնկրետ ասեմ, թե որ մշակաբույսը, որ մարզերն են։ Մշակաբույսերը բացի ձմերուկից եւ սեղմից։ եւ խաղողն ու ծիրանը։ Արդեն 22-ին բոլորը ունենք։ Խաղող մտիրանը 6 խմասով։ Лав, ավել լավ էm գործանկերը կոնկրետ։ Ահա, քանջեմ նշեք։ Բոլոր նշված բոլոր թվում 11 մշակաբույսերը, ապավաղրությունը գործում է բոլոր մարսերում՝ բացառությամը ծմերուկի եւ սեղի, որը գործում է Արարատ, Արմավիր եւ Արագածոտն մարսերում։